Սկսեցին փոխանցում։ Բարձրացեց բարի բոլորին, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել բոլորիդ աշխարհի բոլոր անկյուններում։ Մի փոքր բանաստեղծական, այսպես ասած, ուքով ասեմ, Աստված պահապան մեր հայ ժողովրդին աշխարհի բոլոր անկյուններում, որովհետև ինչպես տեսանք և Ֆրանսիայում, եվրոպական պետություններում, այնպես աշխարհի բոլոր հարուստ և աղքատ երկրներում աննախադեպ մոբիլիզացիա հանուն Հայաստանի, հանուն մեր փրկության, հանուն երկրի ժողովրդի գոյատևման։ Եվ ուզում եմ նախապես նախ ասեմ մի փոքրիկ ուղում, որտեղ ոչ թե ես եմ կազմակերպող կոնկրետ միակ անձնավորություն, այո, եղել եմ հիմնական կազմակերպիչներից և կամ ինձ հետ միասին եղել է մարսերիսը փոստարկմանչած մայր տաճարի նախագահը, պարոն Ազիլազյանը, եղել է Բարձունք կազմակերպության նախագահ Լուսինե Մելիքյանը և եղել է նաև հավաքագրում Բոմոնի մայր առաքելական Սուրբ Եկեղեցում, կոնկրետ անունները մի քանիսն են Աշոտը և Խաչատուրը, և մենք այս ամբողջը կարելի ասել իրականացրել ենք ՍՍԱԵՖ-ի, որի փոխնախագահն եմ այսօր ես, ուրեմն հովանավորության ներքո։ Ինչպես է տեղի ունեցել, ուրեմն առաջին օրվանից նախաձեռնեցինք հավաքագրումը և հետևեցինք վարչապետի, մեր հանձնակատարի և բոլոր պետական ուրեմն այրերի կոչին Հայաստանի Հանրապետության, որ պետք է բոլոր այսպես ասած գումարները ուղորդվեն ուրեմն հիմնադրամ։ Առաջին օրվանից իմ լայֆերում, առաջին օրվանից համայնքի բոլոր զեկույցներում հորդորվել է ուղորդել ուրեմն բոլոր գումարային հանգանակությունները հիմնադրամ։ Սակայն ժողովուրդ, ինչպես գիտենք, պրպտուն գումար և ծախսեց և հայթայթեց հսկայական, որպիսի ամպագորգորդվեր չասեմ, կարող եմ միայն ասել արդեն ուղարկված ապրանքի քանակությունն ըստ խորանարդ մետրի, 3 ինքնաթիռ ուրեմն ապրանք ուղարկվեց, 2 բեռնատար, 1 կոնտեյներ, հիմա պատրաստվում է վաղը չէ մի սոր կուղարկենք ևս 2 բեռնատար, և ևս ունենք 2 բեռնատարի կամ 2 կոնտեյների ըստ կարևորությամբ, որը կքննարկենք պարոն հանձնակատարի հետ, ուրեմն ապրանքներ, որոնք պետք է հասնեն Հայաստան։ Ուրեմն ուզում եմ բացի դրանից շնորհակալություն հայտնել բոլորին, հայտնել նաև շնորհակալություն Ֆրանսիայի մոտ 21 քաղաքների հայաստանահայ բնակիչներին, որոնց անուն երբեք ոչ մի տեղ չէինք լսել, տեղյակ չէինք, որ գոյություն ունի 15 հոգանոց, ասենք, տաղ քաղաք, օրինակ 15 ընտանիք հանոց, բայց 2 բեռնատար ուրեմն բերեցին այդ մարդիկ Մարսել։ Եվ չգիտես ինչու Մարսելը դարձավ հավաքագրման կենտրոնը, մենք էլ դարձանք պատասխանատուն անկամայից։ Եվ բոլոր քաղաքներից, անգամ 15 հոգանոց ընտանիքներ ունեցող ֆրանսիական քաղաքներից, ինչպես Ավստրիայից, Շվեյցարիայից, Գերմանիայից ունեցան ապրանքներ, Իտալիայից ունեցան ապրանքներ և Բելգիայից ունեցան ապրանքներ, որոնք եկան, և դա ըստ հույժ կարևորության, բնականաբար խոսքը չի վերաբերվում քնապարկ և այլ և այլն, շատ ավելի շատ կարևոր ապրանքներ, որ մենք տեղեկացանք ունեն, էլ չսպասեցինք, որ մեր ապրանքը դնենք ինքնաթիռ, դրեցինք այդ ապրանքը բնականաբար, որպեսզի շատ ավելի շուտ հասնի։ Հիմա մեր առաջ խնդիր է ծառացած, իհարկե այս ավարտից հետո կփորձեմ խոսել պարոն հանձնակատարի հետ անձամբ, ունենք որոշակի հստակ գումար, այդ հստակ գումարը պետք է գնենք հստակ ուրեմն ապրանքներ, որի մասին կքննարկենք, և դա հրատապ նորից կուղարկենք Հայաստան։ Դերը ուրեմն հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի շատ մեծ էր,
Եվ շատ մեծ էր, որովհետև բոլոր ֆինանսավորումները տրանսպորտային կատարեց նա, քանի որ ունենք մեր տարածաշրջանի տեղական ինքնակառավարման մարմինների աննախադեպ օգնությունը։ Աննախադեպ մեզ օգնեց, հսկա որպեսզի գումարներ չասեմ, մեզ հսկայական գումար տվեց դեպարտամենտը, ռեգիոնը և քաղաքապետարանը։ Չհաշված, որ քաղաքապետարանը ևս հենց հիմա աշխատում ենք այդ ուղղությամբ ֆրանսիական հիվանդանոցներին համատեղ ամենաբարձրագույն մակարդակը պետք է ուրեմն ուղարկի Հայաստան, հիմա այդ ուղղությամբ ենք նաև աշխատում, բացի նրանից, որ մեզ հատկացրել են շատ խոշոր գումար։ Ուրեմն 3 այդ կարևորագույն ինստիտուցիոնները այդ գումարը փոխանցեցին համակարգող խորհրդին, և համակարգող խորհուրդը, ինչպես տեղյակ եք, կարողացավ վճարել 2 ինքնաթիռ, մեկը վճարեց Հայաստանի Հանրապետությունը, 2 ինքնաթիռ, քանի որ հրատապության հարցը կար, 2 ինքնաթիռ և մնացած բոլոր բեռնապոխադրումները։ Իհարկե ոչինչ շատ հեշտ չի լինում, փոքրիկ խնդիրներ ունեցանք, բայց ապրանքը ամբողջական հասավ Հայաստան, Բուլղարիայում առաջին բեռնատարի հետ, փոքրիկ խնդիր ունեցանք Բելոռուսում երկրորդ բեռնատարի հետ, բայց հաջող հասավ Հայաստան։ Շատ ստրեսային իրավիճակ էր և մեզ սարսափելի շատ խանգարեց blacklist կոչված հասկացողությունը մեր ավիակամպանիայի, բայց հուսով ենք շուտով դա կուղվի, որպեսզի կարողանանք, և շատ օպերատիվ լավ կազմակերպվեց, ուրեմն իրենց էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել Բարույրին, Ռոբերտին, որովհետև իրոք գիշեր ու ցերեկ աշխատեցինք առաջին ինքնաթիռը մեծ, այսպես ասած, ստրեսներով, գաղտնիությամբ, որպեսզի կարողանանք հասնել Հայաստան։